Բարև ձեզ։ Հեղափոխությունից 5 տարի անց, որքան են անկախ եւ արդար Հայաստանի դատարաններն ու դատավորները։ Դատավորների ընտրության նշանակման, ինչպես նաեւ այն միջավայրը, որտեղ նրանք գործում են, նպաստում են արդյոք, որ դատարանները հիմնականում եւ մասնավորապես առանձին դատավորները լինեն անկախ։ Մեր եթերում բանավեճն է, որը կազմակերպել է արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Եվ մեր բանախոսներն են Արտյոմ Սուջյանը, արտադատության նախարարի խորհրդական, Արմինե Թումասյանը, դատական դեպարտամենտի դատավորներին եւ տեխնատուներին առնչվող հարցերի վարչության պետ, Արաքս Մելքոնյանը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության ղեկավար, եւ Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, մենք ունենք մի կանոն մեր բանավեճի համար, որ յուրաքանչյուր հարցի համար յուրաքանչյուր բանավեճ բանախոս ունի 3 րոպե, ես խնդրում եմ պահել այդ կանոնը, եւ ահա մեր հիմնական հարցը. Որքան են անկախ Հայաստանում դատավորները եւ դատավորները, եւ արդյոք նրանք կրում են որևէ ազդեցություն որևէ կողմից, քաղաքական շրջանակներից թե այլ ազդեցիկ լծակներից։ Սկսենք, պարոն Սաքունց, ըստ երևույթին ձեզանից, մեր պետական կառույցների ներկայացուցիչները ըստ երևույթին լսեն դիտարկումները հասարակական սեկտորի, այսպես ասած, եւ հետո անեն իրենց համաձայնությունը, տան իրենց համաձայնությունը կամ անհամաձայնությունը։ Խնդրեմ, պարոն Սաքունց։ Շնորհակալություն, տեսեք, ձեր հարցը, որպեսզի ունենա պատասխան, մենք պետք է անդրադառնանք եւ հիշեցնեմ, որ այն պահանջը, որ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները ներկայացրեցին հենց հեղափոխությունից անմիջապես հետո, դա վեթինգն էր, եւ այդ վեթինգի գործընթացի իրականացման անհրաժեշտությունը, որպեսզի ձեր հարցերը ունենան բովանդակային պատասխան, որտեղ հակառակ դեպքում մենք կընկնենք այն իրավիճակում, երբ որ սկսում ենք գործիքների մասով ուրեմն բանավեճը, որը իմ համոզմամբ արդյունավետ չի լինելու։ Ինչ էր, ինչ տեղի ունեցավ, դուք նշեցիք հեղափոխություն, ըստ էության քաղաքացիները զանգվածային իրենց բողոքի ցույցերով դուրս եկան ռեժիմի դեմ, քանի որ չէր ապահովված սոցիալական արդարությունը, արդարադատությունը, քանի որ մարդու իրավունքները շարունակաբար եւ անպատիժ խախտվում էին, իսկ հիմնական ինստիտուտը, որը պետք է երաշխավորեր խախտված իրավունքի վերականգնումը, դատարանն էր։ Հիմա վեթինգի բուն իմաստը, որ մենք առաջարկում էինք, կայանում էր հետևյալում, որ այն բոլոր պետական ինստիտուտները, թվում նաև դատարանը, բայց ոչ միայն դատարանը, դա վերաբերում է ոստիկանություն, զինված ուժեր, դատախազություն, քննչական ուժային հատկապես համակարգը, որը իր բնույթով ռեպրեսիվ էր, քանի որ շաունա հենց դա էր, դրանց այդ ինստիտուտների գործունեությամբ էր ուրեմն խախտումները տեղի ունենում, ազատվել, այսինքն դա գործընթաց էր, դա անցումային արդարադատության կարևոր գործիքներից մեկն էր, պետք էր ազատվել այն պաշտոնյաներից, որոնք անմիջականորեն պատասխանատվություն են կրում եւ մասնակից են եղել մարդու իրավունքների խախտումներին, այդ թվում դեթե կա տարբեր հիմնարար իրավունքներ, խոշտանգումներից զերծմնալու իրավունքը, արդարդատականության իրավունքը, ուրեմն 5-րդ հոդվածը, այսինքն անձեռնմխելիության հոդվածը, խոսքը վերաբերում է ապօրինի ձերբակալությունին, կանոնների եւ այլն։ Այսինքն վեթինգ հիմնական պահանջը, վեթինգը վեթինգի հասարակական կազմակերպությունների իրականացված չէ։ Մենք առաջարկությունը ներկայացրեցինք, ներողություն, եւ ոչ միայն զուտ գաղափարներ, որ այդ բանը գործընթաց ապահովի, դրա համար պետք է անպայման համապատասխան օրենսդրական դաշտ ձևավորել, այլ նաև մասնակցային գործընթաց լիներ, եւ ուղերձը պետք է լիներ այնպես, որ հանրությունը իմանար, որ այլևս այն պաշտոնատար անձինք, որոնք ունեցել են նման վարկագիծ, տեղ չունեն պետական ապարատում, այսինքն նրանց նույնիսկ մուտքը դատական իշխանություն, ոստիկանություն, դատախազություն, զինված ուժեր, դրանք այլևս անթույլատրելի է։ Հա, այս կարևոր ուղերձը, որովհետև հակառակ դեպքում մենք չենք կարող ունենալ եւ չենք կարող ակնկալել ավել ճիշտ հանրության վստահությունը դատական իշխանության նկատմամբ։ Հիմա մենք արել ենք այդ ամենը, թե ոչ, չենք արել, որովհետև շահունակում են համակարգում մնալ
մարդիկ, որոնք ժամանակին նույն քաղաքական նկատառումների զերնելով իրականացել են կամ ընդունել են ոչ արդար որոշումներ, այսինքն արդար դատակնության իրավունքի խախտում են կատարել։ Ուղղակի ես նաև հիշեցնեմ, որ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանը վերջերս գրառում էր կատարել, ասելով, որ վեթինգը ըստ էության 80%-ով իրագործված է։ Ես դրա համար հավանաբար ծանոթ եմ։ Պարոն Անդրեասյանի այդ խոսույթին ծանոթ եմ, դիսկորոշմանը ծանոթ եմ, դրա համար ես ձևակերպեցի վեթինգի բովանդակությունը, որովհետև բառը իհարկե շատ ողջունելի է, որ պետական ապարատուն ԲԴԽ-ում, հա, կիրառվում է վեթինգ հասկացողություն, բայց վեթինգի բովանդակությունը շատ կարևոր է ներկայացնել, որպեսզի հասկանանք մենք նույն կոնտեքստն ենք ընկալում կամ նույն բովանդակությունն ենք ուրեմն հասկանում վեթինգ ասելով։ Այնինչ որ ես ներկայացրեցի վեթինգի եւ այնինչ որ պարոն Անդրեասյանը ներկայացնում է որպես վեթինգ դատավորների քանակական փոփոխ 308 դատավորներից 200-ը նշանակվել են հեղափոխությունից հետո եւ մի շարք նման ես խոսեցի ուղերձի մասին, որ մարդիկ, որոնք ուղակի անմիջական մասնակից են եղել մարդու իրավունքների կոպիտ խախտումներին, ոչ միայն դրանց ազատվելու քանակի ես ավելացման մասին չխոսեցի, այլ վարքագծի մասին, որ այլևս նման վարքագծ, նման մոտեցում, նման գործելակերպ ունեցող մարդիկ անթույլատրելի են, անհամատեղել են համակարգի հետ։ Սա է հիմնական, ես ոչ ասեցի թվականակի ավելացում կամ փոքրացում, դրա մասին չխոսեցինք, չէ՞, վերջնաշուն։ Սա է հիմնարար մոտեցումը։ Ես շարունակեմ, պարոն Սաքունցի, սահուն անցնեմ, լավ։ Այո, ինչ էր վեթինգը եւ ինչ էինք մենք առաջարկում։ Դա ad-hoc համընդհանուր բոլոր դատավորներին վերաբերող գործընթաց էր լինելու, այլ ոչ ինչպես բարձրագույն դատական խորհրդի նախագահն է նշում այս կառուցակարգի շրջանակներում բարևարկության գնահատումը, որովհետև մեր առաջարկած վեթինգի պայմաններում եւ դասական վեթինգի պայմաններում, որը այլ երկրներում իրականացվել է, բոլոր դատավորներն էին ենթարկվելու այդ համապատասխանության գնահատման, ի լրումն ինչպես նշվեց մարդու իրավունքների նախորդ խախտումների, այլ նաեւ իրենց կոռուպցիան հնարավոր գործարքների, լավ, ունեցվածքի անհամապատասխանության կապերի, այդ թվում հանցավոր աշխարհի քաղաքական իշխանության եւ այդ ճնշումների ներքո որոշումների կայացման համատեքստում, այս տարբեր երկրներում տարբեր չափանիշների հիման վրա են վեթինգը եղել, մենք եւս դա առաջարկում էինք, բայց դա պետք է լիներ համընդհանուր, ad-hoc, այսինքն բոլոր դատավորները մեկ անգամ պետք է ենթարկվեին գնահատման կոնկրետ չափանիշների համապատասխանելիության համատեքստում, հատուկ դրա համար ստեղծված մարմնի կողմից, եւ մենք դրա համար առաջարկում ենք նաեւ սահմանադրային իրավական կարգավորումների ներդրում սահմանադրության մեջ, որովհետեւ այդ վեթինգը պետք է լիներ անժամկետ, այսինքն այսպես վաղեմության ժամկետների հարցեր չպետք է բարձրանային։ Այո, չէ, անժամկետ դատավորի պաշտոնավարման սկզբից, այլ ոչ օրինակ 17 թվականից, երբ որ ապօրինի գույքի համապատասխան կառուցակարգերը ներդրվեցին եւ բոլոր դատավորները պետք են անցնեին։ Ներկայումս բարևարկության գնահատումը, որը այդպես բարձրագույն ասվում է եւ իրականում դա հակակոռուպցիոն, քաղաքականության լավագույն գործիքակազմերից է, ես պետք է ասեմ, բայց բարևարկության գնահատման Հայաստանի Հանրապետությունում ներկայումս գնահատվում են տեխնատուները դատավորների, որոնք պետք է ընդգրկվեն դատական համակարգում եւ առաջխաղացում, այսինքն դատանից դատարան եւ ատյաններով եւ մեկ դատանից մյուս, օրինակ ընդհանուր ավարտյան դատանից հակակոռուպցիոն դատարան փոխվելու դեպքում դատավորները, ես դրա մասին կասեմ, ենթարկվում են վեթինգի, ներողություն, բարևարկության գնահատման։ Արդյոք միայն դրական բարևարկության գնահատում ստացած դատավորներն են անցնում առաջխաղացում կամ նշանակվում պաշտոնների մեջ, ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ոչ միայն դրական, այլ նաև դրական վերապահումով եւ ցավալիորեն նաեւ բացասական բարևարկություն ունեցող անունները չեմ կարող նշել, առնվազն մի քանի դատավորի դրվագներով դրանք հրապարակայնացվել են, բայց հաշվի առնելով, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը հրապարակային չէ, եւ դա ունի նաեւ խորհրդատվական բնույթ, սա բարձրագույն դատական խորհրդին, ինչու ոչ նաեւ այլ մարմինների եւ հատկապես ազգային ժողովին, որն ընտրում է սահմանադրական դատարանի դատավորներ, վճռապետ դատարանի դատավորներ, այսպես այս քողի ներքո, որ դա հրապարակային չէ եւ ներողություն ամփոփ եմ միտքս, հրապարակային չէ եւ խորհրդատվական բնույթի է, այսպես շատ սահուն անցնում են։ Եվ բացասական բարևարկությամբ դատավորներ մենք ունենք, առնվազն ես կարող եմ թվային տվյալներով ասել,
բայց որոշ դատավորների դեպքում նրանք հրապարակայնացվեցին եւ որոշում կայացնողների կողմից եւ առնվազն մենք այդ մարդկանց ճանաչում ենք նաեւ լավ եթե նույնիսկ դա հրապարակային չէ խիստ զարմանալի է որ նման անձանց հատկապես այսպես բարձրագույն 19 թվականին հայտարարելուց հետո որ մարդու իրավունքների խախտումներ թույլ տված դատավորները պետք է մաքրվեն զտվեն համակարգից բայց նրանք առաջ խաղացում են ունենում ընտրվում սահմանադրական դատարանում ընտրվում վճռաբեկ դատարանում ընդդրվում հակակոռուպցիոն դատարանում, լավ, այստեղ եւ միայն հասարակական լայն ընդվզման համատեքստում են օրինակ Վիցուկ հակակոռուպցիոն դատարանում անձը դիմում գրեց եւ չշարունակեց այդ պայքարը դամնացական Մարտիրոսյանն էր, բայց վերջինս ընդդրվեց Երևան քաղաքի քրեական դատարանի դատարան։ Շնորհակալություն Տիկին Մելքոնյան, Տիկին Թումայսյան, մեր բանախոսների կարծիքը ինչ որ առումով կիսում է նաև իշխանության մեջ։ Օրինակ վերջերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 2018 թվականի հեղափոխությունն իր իրականացրած ժողովրդի ամենամեծ ակնկալիքն արդարություն էր հեղափոխությունը իրականացած ժողովրդի։ Կոռուպցիայի վերացումը Հայաստանի Հանրապետությունից պետք է ցավով արձանագրեմ, որ այդ ակնկալիքները շարունակում են մնալ իրենց տեղում, ինչը նշանակում է դրանք իրականացված չեն առնվազն լիարժեք, ինչու։ Ինչու չհաջողվեց իրավապահ համակարգին, ԲԴԽ-ին, նախարարի նախարարության ներկայացությունը նույնպես կմիանաձես հետո իրականացնել այդ ակնկալիքը ժողովրդի նաև իշխանության։ Շնորհակալ եմ հարցի համար, ողջունում եմ գոլեգաներիս։ Նախ եւ առաջ ձեր հարցին կցանկանայի առաջնահերթ անդրադառնալ այն տեսանկյունից, որ բարձրագույն դատական խորհրդին վերապահված համանդրական լիազորությունների շրջանակի համատեքստում հարցին անդրադառնալ։ Մենք գիտենք, բարձրագույն դատական խորհուրդը անկախ պետական մարմին է, որը կոչված է ապահովելու դատավորների եւ դատարանների անկախությունը։ Ունի համանդրությամբ եւ դատական օրենսգիրք համանդրական օրենքով իրեն վերապահված լիազորությունների հստակ շրջանակ եւ դրանից դուրս որևէ այլ շրջանակի գործողություն անելու իրավունք եւ լիազորություն չունի պարզապես։ Ինչ վերաբերում է V5-ի վերաբերյալ գործընկերներիս հնչեցրած դիտարկումներին, կցանկանայի պարզապես արձանագրել, որ V5-ը բարևարկության ստուգման համատեքստում դիտարկելով կարող եմ ասել, որ այո, ինչպես նշեց Տիկին Մելքոնյանը, դատական օրենսգիրք համանդրական օրենքը թույլ չի տալիս իրականացնել համընդհանուր V5 այն տեսանկյունից, որ բարևարկության ստուգման համատեքստում, այլ ընդհանրապես, այո, դատավորների տեխնատուները, երբ որ առաջնակի համակարգ մուտ գործելիս իրենք են անցնում բարևարկություն, անցնում են վերակնիչ եւ վճռաբեկացիաների համար առաջ խաղացում անցնելու ցանկություն հայտնող դատավորները, ինչպես նաեւ ոչ դատավոր տեխնատուները, ովքեր որ ունեն նաև այդ հնարավորությունը, խոսքը վերաբերում է մասնագիտական աշխատանքի փորձառություն որոշակի ունեցող, գիտական աստիճան ունեցող հավակնորդներին։ Վիճակագրական տվյալներ նաև կցանկանայի ներկայացնել բարևարկության ստուգման արդյունքում նշանակված դատավորների վերաբերյալ, խոսք հնչեցվեց, որ դեռևս կան դատավորներ, ովքեր որ նշանակվում են բացասական կամ դրական վերապահմամբ, չանդրադառնալով դրական վերապահումով եզրակացությունների խնդրահարույց լինելուն, ես կարծում եմ, որ դա գնահատողական դատողություն է։ Ինչ վերաբերում է բացասական եզրակացություններին, զուտ համեմատական կարգով ասեմ, որ 2022 թվականի ընթացքում բարևարկության ստուգմամբ զուգորդված նշանակված դատավորներ են ունեցել ենք 59 դատավոր, որից ընդամենը 2-ի վերաբերյալ ենք բացասական եզրակացություն ունեցել։ Իհարկե չեմ բարձրաձայնի անունները, դա իրավունք էլ չունենք, դա գաղտնի տեղեկատվություն է եւ հրապարակումը ոչ ենթակա։ Այսինքն կարող ենք ասել, որ 22 թվականի ընթացքում ընդամենը 1.18%-ն է ընդհանուր բարևարկություն ստուգում անցած դատավորների 1.18%-ի մոտ է եղել բացասական բարևարկության եզրակացություն, ինչը կարծում եմ, որ արդյոք իրավունք ունի ՀԿ սեկտորը կամ հանրությունը մտածելու, որ այդքան էլ արդար չի անցել բարևարկության այդ գնահատական արդար չի տրվել։ Ինչ է կարծում։ Կարծում եմ, որ թվային ցուցանիշները արդեն իսկ խոսուն են եւ այն ծավալն ու թիվը չի դա կազմում նշանակված դատավորների, որպեսզի մենք կարողանանք արդարության չափանիշների վերաբերյալ դիտարկում անել։ Շարունակելով միտքս 2023 թվականի վիճակագրական տվյալների մասին խոսեմ, բարևարկության ստուգում անցած թվով 50 դատավորից ընդհանրապես 3 հոգու վերաբերյալ ենք մենք ունեցել բացասական եզրակացություն։ Գիտեք, որ արտադրական դատական խորհուրդը դատավորների տեխնատուների առաջխաղացման ենթակա դատավորների վերաբերյալ որոշումը կայացնում է կոլեգիալ կազմով
գնահատելով նրանց անձնական որակները, մասնագիտական որակները, ինչու՞ չէ նաև անցած ուղին, ճանապարհը մասնագիտական, եթե խոսքը վերաբերում է առավել եւս առաջ խաղացման կարգով դիմաց տեխնատուներին։ Եվ այս դեպքում եւս պետք է ուղղակի փաստ արձանագրեմ, որ բացառապես 1.5%-ի մասին է խոսքը, բացասական եզրակացություն։ Տիկին Թումասյան, պարոն Սուջան, 50 դատավորներից 3-ը արդեն նշանակված են, թե դրանք տեխնատուներ էին, թե սրան գործող դատավորներ են, որոնք արդեն պաշտոնավարում են, բարի։ Պարոն Սուջան, նախարարությունը այս բոլոր դժգոհությունների վերաբերյալ քաղաքականություն մշակող վարչապետի նաև ներկայացնող, հետո ազգային ժողովի հաստատմանը ներկայացնող մարմին էր։ Ինչու ըստ ձեզ նաև դուք այդ ամեն ինչը քննարկում եք վարչապետի հետ։ Ինչու ըստ ձեզ վարչապետի մոտ նման դժգոհություն մնացել, միգուցե վարչապետն ինքը կամ բավարար չի դրսևորել, միգուցե նախարարությունը չի կարողացել այդ կամքին համապատասխան քաղաքականություն մշակի, որտեղ է խնդիրը, ինչու չեք կարողացել իրականություն դարձնել ժողովրդի վարչապետի ակնկալիքները։ Իհարկե վարչապետն էլ ձեզ հետ, նրան ձեզանից ձեզ հակադրիչ չդնենք։ Իհարկե, մենք հակադրիչ չենք դնում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, իմ կարծիքով առհասարակ ամենամեծ խնդիրը այս հարցի հետ կապված խնդրի լուծման տևականությունն է։ 5 տարի։ Այսինքն, այո, 5 տարի, բայց հենց խնդիրը կայանում է նրանում, որ 5 տարվա ընթացքում չի հաջողվել ամբողջությամբ խնդրի լուծմանը հասնել, այսինքն ժողովրդի մոտ արդարության պատկերացումը ձևավորել կամ այսպես կոչված վեթինգը ամբողջությամբ իրականացնել, բայց առնվազն տեսանելի է, որ լուրջ քայլեր այդ ուղությամբ կատարվել են, թե դատայ, այսինքն նույն արդարադատության նախարարության լիազորությունների շրջանակներում կարևորագույն խնդիրը իր առջև դրված որն է եղել, որ դատական համակարգը օրենսդրական բարեփոխումների միջոցով այնպես բարեփոխի, առաջին հերթին ծանրաբեռնվածությունը նվազեցնի, երկրորդ հերթին օրենսդրական լավարկումների միջոցով հեշտացնի դատական պրոցեսը, ավելի արդյունավետ դարձնի, եւ երրորդ խնդիրն է կարգապահական վարույթների միջոցով, որը նրա լիազորությունների շրջանակներում է, ձեռնամուխ լինի, այսպես ասած, դատական համակարգի մաքրմանը, որը նույն թվերի արդյունքներով տեսանելի է, թե տարվա ընթացքում քանի դատավոր է կարգապահական պատասխանության ենթարկվում, քանի դատավորի լիազորություն է դադարեցվում, այս տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, 8 դատավորի լիազորություն դադարեցվել է արդարադատության նախարարության միջնորդության հիման վրա, ու հենց այս քայլերն են, որ պետք է այս քայլերի հիման վրա գնահատական ձևավորվի, թե արդյոք արդարադատության նախարարությունը որպես քաղաքականություն մշակող մարմին իրենից կախված ամեն ինչ արել է, թե ոչ, այս ընթացքում, որպեսզի մենք ունենանք բարեփոխված դատական համակարգ, եւ ինչպես վերջերս էլ արդարադատության նախարարը նշեց, մենք կարող ենք նշել, որ այս 5 տարիների ընթացքում մենք որպես քաղաքականություն մշակող մարմին շատ բան ենք արել, որպեսզի հաջորդ տարի արդեն քաղենք արդարադատության պտուղները, մեր առանձին պտուղները, եւ ժողովրդի համար տեսանելի լինի։ Հետեւաբար կարծում եմ, այո, պրոցեսը մի փոքր ավելի երկար է տևել, ավելի երկար է տևել, քան կարելի էր ակնկալել, բայց ակնհայտ է, որ այդ ուղղությամբ կոնկրետ քայլեր են արվել, որը կարող եմ թվարկել հենց նույն աշխատավարձերի բարձրացումը դատական համակարգեմ, դատական համակարգի ծանրաբեռնվածության թեթևացման ուղված կոնկրետ գործում քայլեր կատարելը, արբիտրաժային կենտրոնի հիմնումը, էլեկտրոնային արդարադատության համակարգի ստեղծումը, որը արդեն մյուս տարվա սկզբից արդեն գործարկվելու, այսինքն սրանք բոլորը քայլեր են, որ պետք է նպաստեն ու նպաստելու են միանշանակ արդյունավետ դատական համակարգի ստեղծմանը, ուղղակի պրոցեսը, այո, կարող եմ համաձայնվել, որ ավելի երկար է ընթացել, քան կային ակնկալիքները։ Շնորհակալություն, պարոն Սուջան, պարոն Սաքոնց հակադարձումներ եղան կամ առնվազն փաստեր ներկայացրեցին, որ քայլեր շատ են արվել եւ հաջորդ տարի առնվազն մենք կունենանք հակադարձում չեղավ, ճիշտն ասած։ Այստեղ շատ կարեւոր է առնչվելը եւ առերեսվելը եւ ընդունելը խնդրի արկայությունը, դա է ամենակարևոր եզրահանգումը։ Մի քանի կարևոր բաներ, նախ տեսեք,
5 տարվա մեջ 4 արտադրության նախարարը փոխվել 4 պատկերացնում եք ինչի մասին է խոսում դա գուցե վարչապետը դժգոհել է որ իրականկալած ես մենք քանի որ չենք իմանում մենք քանի որ չենք իմանում թե ինչու են ազատվել հիմա ենթադրությամբ չզբաղվենք մենք արձանագրում ենք փաստը ամեն դեպքում դժգոհություն եղել է չէ՞ չգիտենք ինչ դժգոհություն բայց դժգոհություն եղել է որ ազատվել են հիմա մենք շահունակաբար ենք դժգոհել չէ՞ դժգոհուշը դժգոհել է պահանջներ ներկայացրել գնանք այդ բանը դժգոհելու այդ որակումը դիրքորոշումների գնահատումների համարժեք չի հա մենք չենք դժգոհում մենք ներկայացնում ենք հստակ դիրքորոշումը ասում ենք սա է չափանիշները սրանք են մոտեցումները որը պետք է պահպանվի եւ իրականացվի հիմա դրանով ենք մենք գնահատում հիմա թե վարչապետը ինչու է դժգոհել որ փոխել է 4 նախարար հա չնայած արտահերտ ընտրություններ եղել բայց ըստ էության քաղաքական մեծամասնությունը նույնն է մնացել Եվ այստեղ իմ հարցը հետևյալն է։ Այո, ԲԴԽ-ն սահմանափակված այն գործիքակազմով, որը ունի։ Արտադրության նախարարությունը քաղաքականության մշակող է, բայց մի մոռացեք, կա քաղաքական մեծամասնություն։ Խորհրդարանում։ Խորհրդարանում, որը կարող է նախաձեռնող լինել։ Մի օրինակ բերեմ, որպեսզի ավելի խոսքս հասկանան։ Վերջի օրենսդրական նախաձեռնությունը, որը падգամավորի կողմից նախաձեռնվեց Հայկ Սարգսյանն էր, չէ՞։ Այն տարիքից որոշակի տարիքի հետ կապված վճարի առումով այո տարկետման հիմա դուք կարող եք ինձ հիշեցնել կամ մեր գործընկերները գետ մի օրինակ նախարարը ազգային ժողովի քաղաքական մեծամասնության կողմից վեթինգի հետ կապված նախաձեռնության առումով չկա հասկանու՞մ եք ես ինչ եմ ասում քաղաքական մեծամասնությունը որպես բարձրագույն ներկայացուցչական եւ օրենսդիր մարմին որը քաղաքական հանձնարարություն է վերցրել եւ այդ հանձնարարության հիման վրա է կաբինետը ձևավորել ըստ էության, հա, մեծամասնության։ Ինքը որևէ նախաձեռնողականություն հանրության առջև, որտեղ ծրագիրը ներկայացնում են քաղաքական կուսակցությունը, անսմազգային ժողով, կարող է գետ մի օրինակ ներկայացնել նախաձեռնողականության, որ մենք ասենք, գիտեք, այս մարդիկ գործադիրին տվել են այսինչ բանը։ Ես չգիտեմ գործադիրը ինչ առաջարկել։ Մենք դա ունենք, օրինակ բանի Բադասյան, երբ որ արտադրության նախարար, մենք շատ լուրջ քննադատեցինք, որովհետև ինքը դա ներկայացնում էր որպես վեթինգ, հա, հիշում ենք 20 թվականի ուրեմն մարտին էր կարծեմ։ Եվ մենք ճիշտ է COVID-ը եւ այլն, բայց հստակ մեր դիրքորոշում ներկայացնում, որ սա այդ այն չի, ինչ որ մենք խոսում ենք, հա, փոխվեց։ Գուցե դա ինչի՞ չարեցին։ Պարոն Սարգսյան։ Տեսեք, այն ինչ որ արվում է, ինչ որ արվում է ուրեմն ողջամիտ ժամկետներում դատականությունը ապահովելու համար, բեռնաթափելու եւ այլն որոշակի գործեր նոտարական գրասենյակին, օքեյ, շատ լավ է, բայց մենք խոսում ենք ոչ թե դրա մասին։ Խոսում ենք վեթինգի մասին։ Վեթինգը, այսինքն բարեվարություն ասածը կարող է շատ ընդհանրական տերմինն է, որ ամեն ինչ մտցնում ես, բայց իրականում հետեւյալն է։ Մենք ստացել ենք ուղերձ Եվ մենք արդյոք այդ process-ին մասնակցայինի առումով, որտեղ հանրության մասնակցությունը վեթինգին առաջնային պայման է, եւ ձևավորել է արդյոք վստահություն, որ համակարգում միայն այն դատավորներն են, որոնք չեն կարող, հա, թույլ տալ այլևս այն վարկագիծը, որ միջի է տեղել։ Եթե մնացական Մարտիրոսյանը որոշում է կայացնում 2.5 տարի ժամկետով, օքեյ, ես քրեական գործի բանով հիմնավորվածությամբ չեմ բանանում, խորանում, հա, ծանոթ չեմ։ Բայց ինքնին որոշման մեջ սահմանափակում է մարդու հիմնարար իրավունքը հավաքներ կազմակերպելու։ Դա ուղղակի ամենա ես չգիտեմ, դա ո՞նց է։ Եվ այդ մարդը, այդ նույն մարդն է, որը նույն վարչապետին նկատմամբ քաղաքական նկատառումներով որոշում է կայացնել ազատազրկման։ Հասկանու՞մ եք ինչի մասին է խոսքը։ Հիմա կարող եք ասել, թե տոկոսների մասին չի խոսքը։ Մի հատ օրինակ բերեմ։ Մեր կազմակերպության ներկայացուցիչին առաջարկել են Կարգապահական հանձնաժողովում առաջադրվելու։ Դու գիտեք, չէ՞, չընտրվեց ինչի՞ մար, որովհետև նույնականացում են կազմակերպությանը, որը պահանջում է վեթինգ։ Հիմա այդ դատական կազմը, որը քվեարկում է վեթինգ պահանջող կազմակերպության ներկայացուցիչի դեմ, իր վերաբերմունքը վեթինգի նկատմամբ արդեն ցույց է տալիս, չէ՞, դա ուղղակի իլյուստրացիա է։ Հիմա այդ թվականակը ազդել է արդյոք այդ մտնոլորտի վրա, իհարկե ոչ։ Եվ սրա մասին ենք խոսք, այսինքն չի ընկալվում, որ վեթինգը դատական իշխանության ներկայացում դատավորների համար որպես գլխավոր ցուցիչ, որպես անդրաժեշտ գործողություն։
որը օգնի իրենց նկատմամբ հանրության վստահությունը բարձրացնել։ Կարճ խնդրում եմ ասեք նաև ինչու։ Որտե՞ղ վետի չի արվել։ Ինչու չի արվել դա նկատի։ Պատասխան թող բանան վարչապետը կամ քաղաքական մեծը։ Այստեղ ոչ թե գործադիր իշխանության ներկայացնում իրենք պետք աղեղնեն կամ բդխեն, այլ ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահը, падգամավորները, հա, իրենք պետք է գան քաղաքական հանձնաժողովի նույն կորուսիայի կանխարգելման հանձնաժողովի հետ կապված, որ անձնական բնույթի հարցերա, իսկ համակարգային բնույթի հարց ընդհանրապես չկա։ Ո՞վ է այդ դրա պատասխանատուն։ Հենց իրենք։ Մելքանյան, ես պատասխանեմ ձեր հարցին, ինչու՞ չեղավ, որովհետև չկար քաղաքական կամք ազատվելու։ Բայց վարչապետ ինքն էր, չէ՞, հայտարարել, կհիշեք այն իր հայտնի դատարանները փակելու այդ հայտարարությունից հետո, որ վերջին գնալով։ Այո, բայց հետո մենք տեսանք, որ այդ քաղաքական կամքը չեղավ, եւ դրա հիմնական հիմնավորումը ալբանական տապալված ըստ իրենց իհարկե որակումների, այո, իրենց որակումների տապալված կամ կոլապսի հասած։ Միգուցե պետք չէ շատ ցավոտ եւ կտրուկ որոշման գնալ հարցը։ Հետո հասկացա։ Ձևակերպեք։ Դա խիստ չափազանցված էր եւ ալբանական փորձի ուսումնասիրությունը ամս համար բավականին լավ առիթ էր նույն կերպ չշարունակելու եւ մենք գործընկերներով եթե ներկայացել ենք մեր հայցակարգը, հենց այդ առաջարկությունները հիմնվել էին տարբեր երկրների փորձի ուսումնասիրության վրա։ Չկար քաղաքական կամք միանշանակ ինչ որ մի պահից եւ երբ որ գիտեք նախարարը տվյալ դեպքում այո պարոն Բադասյանն էր հիմնավորում էր դա նրանով որ մեզ մոտ էլ կոլապս կլինի, այսինքն ընդունվում էր քաղաքական մարմնի կողմից որ այնքան շատ դատավորներ մենք ունենք վեթինգի ենթարկվելու որ մեզ մոտ էլ կոլապս կլինի եւ շատ լավ իմանալով որ այդ քան դատավորներ կան ես ուղղակի հիմա մեկնաբանում եմ այդ խոսքը եւ դու չես գնում վեթինգի, դու չես գնում եւ գնում ես դրա այլ գործիքակազմերով։ Կհիշեք եղան նաեւ մեկնաբանություններ, որ մենք իրենց հնարավորություն ենք տալիս ինքնամաքրվելու։ Չեղավ նման բան, որովհետեւ շատ լուրջ, ինչպես պարոն Սաքունցն ասաց, նաեւ համակարգի ներսում կար դրան հակընդեմ լավ խոսույթ եւ ով կուզի, որ ինքը վեթինգի ենթարկի, այո, համակարգի կողմից կար բավականին լուրջ հակազդեցություն դրան։ Եվ քաղաքական կամքի բացակայության պայմաններում էլ իհարկե հաղթվում է այդ հակազդեցությունը։ Ուզում եմ առադառնալ ամեն դեպքում ես թվերին նշված, հարգելի Տիկին Թումասյան, այս թվերը դուք նշում եք փոքր են, բայց դրանք շատ խոսուն են։ 22 թվականի, որ նշում եք, երկու բացասական բարևարկությամբ դատավորներ են հիմա պաշտոնավարում, ես մի օրինակ բերեմ, մենք հակակոռուպցիոն դատարանի ընտրությունների դիտորդություն ենք իրականացրել եւ ընդտեղ կային շատ մեծ թվով բացասական բարևարկությամբ դատավորներ ընտրված բարձրագույն դատական խորհրդի կողմից եւ բացառապես նախագահի, սա ես նախադեպային եմ իրականում գնահատում, որովհետեւ առաջին դեպքն էր, երբ որ նախագահը վերադարձրել էր առարկություններով եւ հակակոռուպցիոն դատանի դատավորների վերաբերյալ նաեւ, որոնք բարևարկության ել ավելի բարձր չափանիշներ պետք է ունենային, այսինքն ԲԴԽ-ն ընտրել էր այդ անձանց եւ եթե դա նախագահը չուղարկեր ցուցակ առարկություններով եւ շեշտը դնելով հենց բարեվարկության գնահատման վրա, մենք նրանց եւս կունենայինք արդարադատության համակարգում, այսինքն ԲԴԽ-ն առանց որևէ հիմնավորման, ես շեշտում եմ, որովհետեւ սա խնդիր է, որովհետեւ մեզ պատճառաբանում են դե կոլեգիալ մարմին են, մենք ոնց այդ բոլորը իրենց ներքին համոզմունքով են գնահատում, ոչ, եթե կա որոշում, պետքա դրա տակ լինի հիմնավորում։ Եվ ինչպես անհիմն առանց հիմնավորման ընտրվել էին այդ դատավորներն, այնպես էլ նրանք հանվեցին ցուցակից։ Ներողություն ես ավարտեմ։ Եվ այս տարի, երբ որ ասում եք, մենք դարձյալ շարունակում ենք դիտորդությունը եւ հատուկ կարգի կարգով ընտրված դատավորների մասով կասեմ, 28-ից 3-ը տեխնացուների, այսինքն նրանք արդեն նշանակված են 28 դատավորները հատուկ կարգով ընտրված այս տարի, 3-ը բացասական բարևարկություն ունեն։ Եվ այստեղ նաեւ դատավորներ են, որոնք կուսակցական են եղել քաղաքացիական պայմանագրի։ Ես չգիտեմ, նրանք են բացասական բարևարկություն ստացել թե ոչ, բայց կարող ենք այդ ենթադրությունն ունենալ։ Կան հանրապետություն կուսակցությանը շատ խիստ աֆիլացված անձ, ով չէր նշանակվել նախագահի կողմից եւ միայն իրավունքի ուժով ընտրվեց, նույնիսկ եթե բացասական չի, սա խիստ ցույցիչ է, որ քաղաքական իշխանության կամ նրանց հետ աֆիլացված, հիմա գիտենք, որ գործընկերություն կա շատ սեղմ առնվազն Երևանի քաղաքապետանի ընտրությունները դա մեզ ցույց տվեցին, անձինք եւ ներկայացուցիչները դառնում են դատավորներ։ Մենք ունենք ԲԴԽ նախագահի խորհրդական դատավորներ, որոնք խորհրդականն էին եւ դարձել են հիմա դատավորներ։ Այս ամեն ինչը հուշում է նրա մասին, որ խնդիր ունենք
Եվ հաշվի առնելով նաև, որ ԲԴԽ նախագահն է նախկին կուսակցական, եւ մենք ունենք դատավորներ նաև կուսակցական վճռաբեկ դատարանում, օրինակ, սա մտահոգի չէ մեզ համար, սա վեթինգի այն կոնցեպտի ամբողջ խարխլում է, որովհետև մենք հերիք չի բաչարեցինք վեթինգ, չզտեցինք այն դատավորներին, որոնք ունեին քաղաքական կամ այլ խմբային պատկանելություններ, մենք նաև լցնում ենք կամ ընտրում ենք, բառը ճիշտ ընտրեմ, ընտրում ենք դատավորների, որոնք ունեն խիստ կուսակցական աֆիլիացիա եւ կապ։ Արձագանքեք Տիկին Թումասյան։ Տիկին Մելքոնյան, անդրադառնամ ձեր մատնանշած փաստերին։ Այո, ես չեմ հերքում, որ կան դատավորներ, ովքեր նշանակվել են բարևարկության ստուգման բացասական եզրակացության պայմաններում, եւ ես հնչեցրեցի այդ թվերը։ Նորից, եթե կրկնություն չլինի, բայց պետք է եւս մեկ անգամ բարձրաձայնեմ դրա մասին, որ բարձրագույն դատական խորհուրդը դատավորների թեկնածուների ընտրությունը իրականացնում է բացառապես ձեր ասած մատնանշած հանգամանքների անտեսմամբ։ Ես վստահաբար դա կարող եմ ասել, այսինքն թեկնածուների համալերման գործընթացում այստեղ էական չի, թե ով է ծանոթ բարեկամ, այդ սկզբունքը չի գործում, դա կարող եմ միանշանակ ասել։ Ավելին, մենք շատ անգամ նույնիսկ խնդիր ենք ունենում քանակությունը հայտերի չենք ունենում համապատասխան, այսինքն դատավորի պաշտոնը ինքնին այդքան գրավիչ էլ չի անգամ, այսինքն մինչև 1 միլիոն աշխատավարձով անգամ գրավիչ չի։ Այդ ձեր ասած աշխատավարձի թիվը դա ուժի մեջ կմտնի հունվարից հետո, որը որ մինչ այսօր դեռևս գործող չէ։ Դեռ չկա խոշություն այն ակնկալիքով, որ հաջորդ տարի իրանք այդքան գումար կստանան։ Ներկայումս հայտ արված են մրցույթներ, այս պայմաններում կարող եմ ասել, որ դեռևս այդ աշխուժությունը չի նկատվում, ի համեմատ քիչ փող է դա, ինչու՞։ Ի համեմատ 1-2 տարի առաջվա, դե կարծում եմ ընթացքը ցույց կտա արդեն։ Ինչ վերաբերում է դեր ասած, ես ավարտեմ, ինչ վերաբերում է այդ մատնանշած փաստերին, որ քաղաքական կուսակցությունների հետ են առնչություն ունեցել եւ այլն, բարևարկության ստուգման գործընթացը համընդ գրկում բավականին գործընթաց է, որ իրականացվում է դրա համար ինքնավար պաշտոն, ինքնավար պետական մարմնի կողմից, կոռուպցիական խարգելման հանձնաժողովի, եւ որի տրված բարևարկության եզրակացությունը բացառապես խորհրդատվական բնույթ է կրում ընտրելու կամ նշանակելու իրավասություն ունեցող մարմնի համար։ Տվյալ դեպքում բարձրագույն դատական խորհրդի կողմից բոլոր դեպքերում, երբ որ եղել են եզրակացության մեջ ինչ-որ խնդրահարույց հարցեր, դրանք պարզաբանվել են բանավոր փուլում, թեկնածուի հետ անցկացվող հարցազրույցի ընթացքում, բոլոր հարցերին տրված պատասխանների գնահատմամբ է որոշումը կայացրել բարձրագույն դատական խորհուրդը, եւ կոլեգիալության սկզբունքի հիման վրա պրոֆեսիոնալ կազմով, այսինքն 5 պրոֆեսիոնալ ազգային ժողովի կողմից ընտրված իրավաբան գիտնականներ եւ 5 պրոֆեսիոնալ դատավորներ, ովքեր ընտրվել են ընդհանուր ժողովի կողմից, խորհրդակցական սենյակում քվեարկությամբ իրենց դիրքորոշումը հայտնել են այդ հարցի վերաբերյալ։ Այսինքն պետք է դրանից ենթադրենք, որ փարատվել են բոլոր կասկածները տեխնատուի վերաբերյալ։ Տիկին Թումասյան, ԲԴԽ-ում տեղյակ են, որ դատավորը գնացելա քրեական հեղինակության միջոցառմանը մասնակցելու, դա բոլորը տեղյակ են։ Հիմա համակարգը ո՞նց է թույլ տալիս, կամ ո՞րն է այդ տարբերակը ազատվելու, ինչպես Տիկին Մելքոնյան ասաց, քրեական, հա, աշխարհի հետ քրեական հեղինակության միջոցառմանը, դատավորի մասնակցությունը դա շարունակում է։ Սա շատ կոնկրետ հարց է, գիտեք, այսինքն մենք ուզում ենք հասկանանք եւ բարձրացնում ենք բարևարկության արդյունավետությունը արձագանքելու, որտեղ ես հիմա պատկերացնում եմ, պետք ասեք, թե դա պետք է հիմնավորվի, պետք է ապացուցվի, փաստեր եւ այլն, բայց փաստը կա։ Եվ գիտեք ինչն է այդ արկիր, դատավորը, որը թույլ է տալիս նման, թե գիտեք պատկերացնում եք պարիկով բանով, ասենք թե գնա, որ իրան մի քիչ չտեսնեն, դա ֆիքսվում է, ինքը պետք է իմանա, որ նման գործողություն կատարելը անթույլատրելի է դատական համակարգում, հա, ոչ մի այնտեղ ԲԴԽ-ի մասը, ԲԴԽ-ն այդ խնդիրը պետք է լուծի, որ այդ մթնոլորտը ձևավորվի այնպեսի, որտեղ այդ թվականակը այդ մթնոլորտ հարցով ձևավորում է, սա շատ լուրջ հարց է, որտեղ ու այդ մարդը բոլորը տեսել են, որ դատավոր եկել է մասնակցել այդ հավաքում, մենակ էլ չի։ Հա ջան, կհնչեսնե կամ չեմ հնչեսնի, թող իրանք հնչեսնեն, իրանք լավ գիտեն։ Սա մի օրինակ եմ ասում, որ հասկանալի, որտեղ գիտեք, մի գործունը կամ մի երկու-երեք հոգին ինքը համակարգում մտայնություն ա ձևավորում, հատկապես նոր ընդունվելու, որ ուրեմն
կարելի է եւ բացասական կամ ծեւի վարկածով, հա, դատավոր աշխատել եւ դա ընդունելի է։ Այս այ որ մենք գտնում ենք որ անընդունելի պետք է համարվի վարկածի տեսակետից դատավորի, հա, կեցվածքի դատավոր կերպարի տեսակետից այդ երկու գործոնների մի համատեղությունը։ Սա լուրջ հարց է եւ մենք սա դուք հենց լավ գիտեք։ Հիմա մենք խոսում ենք գործիքակազմի արդյունավետության մասին։ Մենք արձանագրում ենք, որ այդ գործիքները արդյունավետ չեն։ Եվ այս առումով, այո, արտադրության նախարարությունը, բայց ես հիմնականում նաև, գիտեք ոնց է, նաև համաչափ պատասխանություն տեսնում եմ ազգային, հա, ժողովի պատգամավոր, որտեղ նույնիսկ եմ կրկնում, իրենք են այդ քաղաքականություն մշակողը, իրենք են այդ հանձնարարությունը տվողը, հանձնարարականը տվողը վերջին հաշվով։ Իրենք պետք է նաև չեն տեսնում դա, հասկանում եք, սա հարցեր են, որոնցից մենք չենք կարա տարբեր ձևակերպումներով խուսափենք, ասենք, դե լավ, գիտեք, ժամանակի ընթացքում գլուցի, այլ ո՞րն այդ ժամանակը, ինչքան ժամանակ ունենք, ճիշտ հասկացեք։ Մենք չենք կարա այդքան ժամանակ անցնել, ձգձգենք ու մնա այս ժամանակը։ Ձեր ժամանակը դեռ չի սպառվել, դուք շարունակեք, հետո խոսքը փոխանցենք։ Արձագանք եմ պարոն Սաքունցի կողմից հնչեցված մտքին։ Ոչ ոք չի հերքում, որ կան խնդիրներ համակարգում։ Մենք չենք կարող աչքներս փակել եւ ասել, որ ամեն ինչ իդեալական է մեզ մոտ, բնականաբար ոչ։ Պարզապես մեկ անգամ եւս ֆիքսեմ այն հարցը, որ բարձրագույն դատական խորհուրդը, թեկուզ ձեր կողմից մատնանշված նմանատիպ համանման դեպքի վերաբերյալ ինքնուրույն արձագանքելու որևէ օրենսդրական լծակ չունի։ Այսինքն բարձրագույն դատական խորհրդում դատավորի վարքագծի կանոնի խախտման հարցը կարող է քննարկման առարկա դարձվել բացառապես համապատասխան մարմինների կողմից ներկայացված միջնորդությունների քննարկման արդյունքում։ Արդարադատության նախարարի, դատավորների ընդհանուր ժողովի էթիկա և կարգապահական հարցերի հանձնաժողովի կողմից որոշակի դեպքերում նաև առանձին տեսակի խնդիրների հետ կապված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից ներկայացված միջնորդության քննարկման արդյունքում։ Շնորհակալություն Տիկին Թումասյան, պարոն Սուջան, թերանում եմ ստիրույթի նախարարությունը փաստորեն մեր բանախոսների խոսքից կարելի է դա հասկանալ կամ ինչ-որ լծակներով կաշկանդվածություն ունի։ Տեսեք, ես վերջի հատվածից գամ, հա, որ պարոն Սաքունցը նշեց, որ կա դատավոր, որը քրեական հեղինակության միջոցառմանն է մասնակցել։ Եթե կան դրա վերաբերյալ տվյալներ, փաստեր կան, իհարկե կարող եք հաղորդում ներկայացնել արտադրության նախարարությունը գործընթաց իրականացնելու հետ կապված, բայց արտադրության նախարարությունը բնականաբար չի տիրապետում նման տեղեկության, ու ոչ էլ փաստեր են ներկայացվել արտադրության նախարարությանը, որ նման բան է տեղի ունեցել։ Իսկ այսօրվա գործիքակազմը դե տեսեք, հիմա մի բան ասելը մի բանա, փաստ ունենալը, որ դրա հիման վրա մենք կարողանանք գործընթաց սկսել, լրիվ այլ բան է։ Ամեն դեպքում այսօրվա օրենսդրական կարգավորումները մեզ այդ հնարավորություն տալիս են, եթե մեզ հաղորդում ներկայացվի ու համապատասխան փաստեր ներկայացվեն կամ հնարավոր լինի դրանք գտնել ինչ-որ կերպ։ Ինչ վերաբերում է վեթինգի իրականացմանը, ես իմ կարծիքով մենք առհասարակ դրա բովանդակային առումով պետք է մի հատ հստակեցնենք, թե վեթինգը իրենից ինչ է ներկայացնում, հա։ Դուք ձեր խոսքում նշում եք, որ եվրոպական դատարանի կողմից հիմնարար խախտումներ այն դատավորները, որոնք թույլ են տվել, եւ եվրոպական դատարանի կողմից նույն արձանագրվել են նման խախտումները, դրանք այդ դատավորները պետք է դուրս բերվեն դատական համակարգից։ Օրինքի ուժով։ Օրենքի ուժով, դե տեսեք, մենք այդ օրենքի ուժով եվրոպական դատարանի արձանագրած խախտման հիման վրա նման օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, որ երբ խախտում արձանագրի մարդու իրավունքն եվրոպական դատարանը, հիմնարար խախտում, դա հիմք լինի դատավորին ազատելու զբաղեցրած պաշտոնից առանց որևէ ընդհացակարգի։ Դրա վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց, մեծ դուք էլ եք դեմ, հա, խնդիր չկա, բայց ձեր ասած, այսինքն մենք փորձել ենք անել, բայց Վենետիկի հանձնաժողովը բացական դիրքորոշում է տվել ու դրանից հետո ձևափոխվեց, արմատականորեն փոփոխվեց այդ օրենսդրական նախագիծը, այսինքն ունենք մի բան, արդյունքում ստացանք լրիվ այլ բան Վենետիկի հանձնաժողովի հենց դիրքորոշման հիման վրա։ Այնուամենայնիվ դա այդ պատճառով հնարավոր չեղավ իրականացնել, բայց այսօրվա մեր գործիքակազմը նրանում է, որ վարորդ հարուցելու միջոցով ու բոլոր մի այդ գործերի ուսումնասիրություն իրականացվում է, վերջերս անընդհատ բարձրաձայնվում էր այն հարցը, թե հստակ չի, տեսանելի չի, թե որ գործն եք վերցնում, ինչ հաջորդականությամբ եք վերցնում։ Դրա հիման վրա նախարարի գրավոր ցուցում էլ տրվեց, որ հստակ 22 թվականից դեպի
հետ հերթականությամբ բոլոր գործերը ուսումնասիրվում են, այս բան 2022-21 թվականների ուսումնասիրության վերաբերյալ հաշվետ 2022-21, 2008-2009 թվականների ուսումնասիրության վերաբերյալ գրավոր հաշվետվություն ներկայացվել է նախարարին, դրա արդյունքում այժմ ունենք եւս մեկ կարգապահական վարուտ հարուցված, որը դեռևս ընթացքի մեջ է։ Այսինքն մի բլոկը, հա, այսպես ասած, այն է, որ իրականացվում է եվրոպական դատային դատական ակտերի հիման վրա ուսումնասիրություն, իսկ մյուս բլոկը դա բարեվարկության ստուգումն է, որը մի թվաբանական հստակ չասեմ, բայց եթե չեմ սխալվում, կեսից ավելին դատավորների այսօր դատական համակարգում գործող, առնվազն կեսից ավելին նշանակվել են 2018 թվականից հետո, այսինքն 308-ից բարեվարկության ստուգում անցել են, եւ բարեվարկության ստուգման գործիքակազմն էլ հիմա նոր օրենսդրական բարեփոխումներով էլ ավելի են ընդլայնվում, այսինքն նշանակվելիս առաջխաղացման դեպքում որոշակի տարեկան պարբերականությամբ պետք է բարեվարկությունը ստուգվի, ու դա էլ արդեն հիմք է լինելու կրկին նրանց դուրս բերելու դատական համակարգից։ Իհարկե մենք 100%-ով չենք կարող երաշխավել, որ նոր ով որ գա մտնի դատական համակարգին 100%-ով բարևարքել լինելու եւ չի թույլ տալու խախտումներ, բայց դա եւս մեկ լրացուցիչ գործիքակազմ է, որ դուրս բերվեն նման վարքագից դրսեւորող դատավորները դատական համակարգից։ Ուղղակի պետք է մի բան էլ մենք ընդունենք, որ հնարավոր չէ այդ process-ը մեկ օրում վերցնել, բոլոր դատավորներին ստուգում իրականացնել եւ ընդունենք օրինակ, հա, զուտ օրինակ, եթե կեսից ավելին չհամապատասխանեն այդ չափանիշներին, մեկ օրվա մեջ բոլորից ազատվենք, այդտեղ լուրջ խնդիր կունենք։ Պարոն Սակունց, ըստ երևույթին արձագանք էլ կունենաք, եւ մեկ հարց կարճ արձագանքից հետո, հեղափոխությունից հետո միշտ եղել են դիտարկումներ, հայտարարություններ, որ դատական համակարգը կախվածության մեջ է գտնվում տարբեր կողմերից։ Նիկոլ Փաշինյանը կամ իշխանությունները ասում են, որ մենք ընդհանրապես չենք զանգում որևէ դատավորի եւ չենք ասում, որ այս կամ այն անձի վերաբերյալ այսպիսի վճիր կայացնեք։ Կային կարծիքներ, որ դատական համակարգում կա կախվածություն նախկին իշխանություններից։ Ըստ ձեզ, դատական համակարգը ինչ որ լծակներով, ինչ որ կախվածությունից կաշկանդվածություն ունի, ումից է հիմա այս պահին կախված։ Ճիշտ օրինակ, վերջ օրինակ ասեմ։ Բազմակողմանի։ Վերջ օրինակ ասեմ, հա, բանը վնասական Մարտիրոսյանի կողմից այդ խայտարը, ես փոքր ինչ կասկած չունեմ, որ որևիցե մեկ իրեն չի ասել, որտեղ ինքը հենց այդ ձևի ծառայամտության համար, հա, հենց գիտի բանան, ոչ թե արտադատական համար։ Ես համոզված եմ, որ իրեն չեն ասել, հա։ Ես այդ բան ունեմ։ Բայց ավելի գիտեք, դատական համակարգը այնպես է, որ ասես թե կան լուծ զանգեր, ու որ ասենք թե կամ բացառեք, կամ որ շատ անմիջական ասած ազդեցություն կրում է։ Հիշում եք մի պահ կար, որտեղ իշխանությունների, նախին իշխանությունների կամ նույն հանցավոր համակարգի այսպես։ Ախր գիտեք, այնպիսի դատական գործերի հետ գործ ունենք, որտեղ շահագրգիռ կողմերը կարող են լինել եւ իշխանություն, եւ ընդդիմություն, եւ չիրեմ առանձին մարդիկ։ Պարզ եմ ձեզ ասում, այն կուր բանը, որ միայն նախագահականից կարող են զանգել, հիմա բացի մեն գործադիրից, հա, ենթադրենք, օրինակ, չգիտեմ, ով էլ կարա զանգի, ցանկը կարող են դերնել։ Մեր ամբողջ խնդիրը հետևյալն է, որ մենք այդ զանգելու զանգերի մեխանիզմը չենք վերացրել։ Սա շատ զանգերի մեխանիզմը կներեք, այսինքն չենք ունենք այնպիսի դատավորներ, որոնք իրապես գտնվեն արդարադատության շահերի դիրքից, որտեղ իրանք էլ, որտեղ այդ դատավորների արկայությունը ինքը արդեն սֆերան է դնում։ Հիմա ես ինչի՞ պետք անստեմ մտածեմ, զանգել են թե չեն զանգել։ Այդ դատավորը ընդհանրապես պետք է չլինի։ Բոլորն են այդպես։ Ժողովուրդ ջան, դեուս ինչ անշակ բոլորն։ Անկամ այն 200 հոգու մեջ, որոնք 2018 թվականից հետո են։ Ես չգիտեմ, հիմա տեսեք, մի պահ կար, ես շատ լավ մի մոմենտ կա, մի պահ կար, ես որակում էի դատարանում ինքնակառավարող կոռուպցիոն համակարգ։ Որտեղ այդ խումբը որ կար, այս խումբը քիչ չէր, հա, եւ դա դատավորների ժողովի քվեարկությունները շատ հստակ են ցույց տալիս։ Խոսում են այն մասին, որ նրանց նկատմամբ, օրինակ մի հիշում եք Վանեցյանի կողմից կար բանը, ԲԴԽ-ի նախագահ, որ ընտրվեց, հա, այդ մարդը դուրս եկավ, հետո Ջահանգիրյանի հետ կապված հանգամանք, այդ դեպ Ջահանգիր ԲԴԽ-ն էլ այդ արքի բաներ էվալյուացիաներ ապրել, հա, ասես ասեմ, դե ԲԴԽ-ի նախագահի եւ կազմի առումով այդ հայտի բանը հիշում եք, զայնագրությունը Ջահանգիրյան եւ կարծեմ ԲԴԽ-ի, ի՞նչ եղավ դա այդ։ Չէ, մի րոպե, հասկանու՞մ եք, չէ, ի՞նչ եղավ այդ գործը, վերջին հաշվով դա մնաց անպատիժ, չէ՞։ Այսինքն շարունակվում է։
Ինչն է շարունակվում։ Գործը դեռ Չէ, մարդը հիվանդության պատճառով դուրս եկավ, ոչ թե այդ սկանդալի պատճառով, ձևակերպում այդպեսին է։ Հիմա գործը թե շարունակվում է, այդ գործը ես չգիտեմ, բայց ինչ քան է շապետ։ Ձայնագրությունը կա, փաստեր եկա, պետք է կանչել հարցակնության եւ ասեն ինչի՞ մարի գնացել հանդիպել։ Դա պաշտոնական լիազորությունների չարաշահում է, չէ՞։ Այսինքն այս նման գործելակերպը որ կա, իհարկե արդեն ցույց է տալիս, չէ՞, որ ինչ արտադատական մեխանիզմ, որտեղ բդխն էլ արտադատական իշխանություն, արտադատական մեխանիզմներ են գործում, որոնք պետք է պատասխանատվության ենթարկել, որպեսզի օրինակ լինի, դասի, որտեղ մենք այդ ապաջելություն ասածը շատ կարևորում ենք, հա, եւ թեկուզ նույնիսկ եմ կրկնում, մի հոգի դատավոր է լեղնի, որը նման բան, ուղղակի ես մտքով չեմ պատկերացնում, ասենք թե որտեղ ինքան են դժգոհում, գործադիր իշխանությունից դժգոհում են դատավորներից, քննդիմությունը դժգոհում է դատավորներից, մենք դժգոհում ենք դատական իշխանությունից, այս վիճակը որ չի կարա սպիս շահունակի։ Ո՞վ չի դժգոհում, ներողություն, նա սենց հարցնանք։ Նախ վարչապետը դժգոհում է, մենք դժգոհում ենք։ Գլխավոր պատասխանատուն։ Չէ, բայց քաղաքական ես նույնիսկ եմ կրկնում պատասխանության, ես համաձայն եմ Տիկին Մելքոնյանի հետ, այդ քաղաքական կամքի, գիտեք, բացակայության ասածը ես չգիտեմ կամ չեն էլ գիտակցում, որ ինչ նշանակություն ունի, ոչ կարան չգիտակցեն, վերջնաշով պատգամավոր են, չէ՞։ Այս խնդիրը սրա մասին է խոսքը, մենք այդ ժամանակը չունենք ժողովուրդ, մենք ժամանակ, ինչքան ժամանակ, 5 տարի, 10 տարի, այլ ինչքան ժամանակ, մենք սենց այսպես թե այնպես այդ վեթինգ ասածը պետք է անցկացվի, ուզենք թե չուզենք, այն կոնտեքստում ոնց որ մենք ենք ասում, մեկը միշտ այդ բանը կարմիր գիծը այսպես կոչված քաշվի։ Տիկին Մելքոնյան, ինչքան ուշանում է վեթինգի իրականացումը, այն վեթինգի, որը վեթինգն է, այնքան ու հենց ասա կոնցեպտուալ հարց է եւ բոլոր տեսական նույնիսկ գրականության մեջ արկա, որ ինչքան ուշանում է վեթինգը, այնքան դրա ցանկությունն է իջնում իհարկե եւ վատ դատավորները, որոնք պետք է իսկապես զտվեին, սովորում են խաղի կանոնները։ Եվ պարոն Սակունցի ասած, այն դասական օրինակն է, որ դատավորները, որոնք պետք է դուրս մնային համակարգից, շատ սիրուն տեղավորվում են այդ համակարգում։ Եվ ես ցավում եմ, որ մենք ամեն անգամ նույն դատավորի անունն ենք տալիս, բայց ցանկացած, այո, մենակ ինքը չի, բայց ցանկացած իրավիճակ վերելուց իր օրինակը ակնառու է լինում։ Երբ որ պարոն Սուջանն ասում է մի հետով կարգապահականներ, այստեղ եւս մենք ունենք շատ շատ լուրջ հարցեր, որովհետեւ կարգապահական վարույթի հարուցման փուլը գաղտնի է, փակ է, հրապարակային չէ, որովե ինֆորմացիա դուրս չի գալիս։ Մենք նաեւ կարող ենք իմանալ թվային տվյալները, թե նախարարը քանի դիմում ստացավ, քանի վարույթ հարուցեց, կամ էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովը, բայց դա որ դատավորներ, ինչ հարցեր եւ այլն, այդ ինֆորմացիան որևէ մեկը տեղ չի իմանում։ Եվ հենց այստեղ է հարցը, թե ինչ չափանիշներով են ընտրվում են դատավորները, որոնց նկատմամբ վարույթը հասնում է ԲԴԽ-ը։ Շատ ինձ օրինակ հետաքրքիր է դա, բայց չունենք մենք հասանելիություն այդ ինֆորմացիային։ Նույն ՄԵԴ-ի համատեքստում մենք ունենք այսօր քննված ԲԴԽ-ի կողմից 4 գործ, որը ՄԵԴ-ով է բերված, եթե սխալվում եմ ուղղակի, բայց իմ հիշելով 4-ն են, որոնցից մեկով, որը վերաբերում է դարձյալ մնացական Մարտիրոսյանին, նույնիսկ ասում եմ, մարդու վերաբերյալ բոլոր օրինակներում ունենք մենք ակնառու եւ խնդրահարույց դեպք։ Մի գործի վերաբերյալ էր, որով մարդու իրավունքների եվրոպական դատարանը ճանաչել էր 3-րդ հոդվացի անմարդկային վերաբերմունքի ենթարկելու դեպք դատավորի կողմից։ Եվ դա արվել էր դիտավորյալ, իհարկե։ Դա մարտի 1-ի գործ էր, քաղաքական հետապնդման զոհանձը, որ վատառողջ էր, կալանքից ազատման միջնորդություն էր ներկայացրել դատարանին, ինքը գտնվելով դատապարտյալների հիվանդանոցում, քրեակատարական հիմնարկում, եւ դատավորը ստիպում է, որ այդ մարդը անպայման նիստին գա։ Եվ երբ որ անձը գալիս է դատարան, ինքը չի քննում կալանքի միջնորդությունը եւ անցնում է դատաքննության։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը սա գնահատել էր անմարդկային վերաբերմունք դատավորի վարքագծով։ Հիմա նախարարը, այո, դա պարոն Անդրեասյանն էր, բերել է սա ԲԴԽ-ը գործը, բայց ոչ թե 3-րդ հոդվացի խախտման հիմքով, այլ դատավարական նորմի, քրեական դատավարության 100 քանի հոդվացի խախտում, որ պարտադիր էր այդ պահին դա քննել։ Բայց որ դատավորը իր վարքագծով 3-րդ հոդվացի խախտում է թույլ տվել, դա մենք անտեսել ենք, չգիտեմ ինչու, սա շատ լավ հարց է իրականում նախարարին ուղղվելք։ Եվ այստեղ էր հենց նաև ԲԴԽ-ի գործնեության
երկակիությունը, սա պետք է, գիտեք, ոչ թե կտրված կարգապահականը նայել, այլ նաև հետագա քայլերը նույն պարոն Նացական Մարտիրոսյանի համատեքստում, որտեղ ամեն ինչ արվեց եւ ակնհայտ էր, որ դա արվեց արհեստականորեն։ Հարնվազն այդ ընթացքում այո կազմ փոխվեց, Անդրեասյանն ընտրվեց, Տիկին Թումանյանը ընտրվեց եւ իրենք ըստայության չէին կարող մասնակցել այդպես են հիմնավորում եւ Նացական Մարտիրոսյանի դեպքում 3 ամիս անցավ, մինիստով քվորում չկար, մինիստով միջնորդություն կար ինչ որ եւ ԲԴԽ-ն իր որոշմամբ որևէ բացառիկ հանգամանք չտեսավ, որպեսզի ժամկետը երկարացնի եւ այս դեպքով ծանրագույն այս դեպքն է, որ դատավորը պետք է իսկապես լիազորությունները դադարեցվեին։ Մարդու իրավունքների ավելի ծանր խախտում, քան անմարդկային վերաբերմունքը դատավորի վարքագծով քաղաքական համատեքստում մարտի 1-ից գործերով ես չեմ ուղղակի պատկերացնում։ Չէ, ներողություն պետք է ավարտեմ, ներողություն։ Եվ այս գործը մնում է առանց քննության եւ դատավորը մնում է անպատիժ։ Սրանից 3 շաբաթ անց մենք իմանում ենք հանրությունը, որ դատավոր Մնացական Մարտիրոսյանն ընտրվել է հակակոռուպցիոն դատանի դատավոր։ Եվ երբ որ դու տեսնում ես շղթայական հակակոռուպցիոն դատանի դատավոր կարող է դառնալ դատավորը, տեղափոխվել միացյալից մյուսը, եթե նա չունի կարգապահական տույժ, այսինքն նույնիսկ եթե լիազորությունները չդադարեցնեին տույժ, նա այն չէր կարող գնալ։ Եվ իհարկե խոսակցություններ կային, որ նրան տանում են այնտեղ, որպեսզի նախագահը դառնա դատարանի։ Եվ միայն հանրային մեծ արձագանքից, եւ ես այստեղ շատ կարևորում եմ ոչ միայն քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, այլ նաեւ հանրությունն է շատ վրդովված այս որոշումից, եւ հրապարակայնորեն նա հրաժարվել էր, դիմում էր գրել, որպեսզի չտեղափոխվի։ Բայց դրանից մի քանի օր անց դարձյալ մենք տեղեկանում ենք, եւ այս մասին իհարկե ԲԴԽ-ը սոցիալական ցանցերով կամ այնպես հրապարակայնորեն որևէ ինֆորմացիա չի գնում, որ դատավորը նշանակվել է Երևան քաղաքի քրեական դատարանի նախագահ։ Սա տիպիկ օրինակ է, ներողություն, սա տիպիկ օրինակ է այն ընտրովի կարգապահական վարույթների, ընտրովի առաջխաղացումների եւ վեթինգի բացակայության։ Մենք նույնպես եմ ասում, շատ ենք ֆիքսվում տվյալ անձի վրա, որտեղ ինքը միակը չէ, ուղղակի իր դեպքում այս բոլորը իրոք երևում է շատ ակնառու։ Մենակ շատ կարճ պարոն Սակուն, տեսեք, որպեսզի իրապես նույն անձի մասին չխոսվի, հա, որտեղ մենք խոսում ենք վեթինգը, դա անցումային արդարադրության գործիքներից մեկն է։ Մենք մի կարևոր գործիք ունենք, եւ դա չպետք է մոռացության տալ հենց այս կոնտեքստում, որը կոչվում է փաստահավաք հանձնաժողով կամ ճշմարտության հանձնաժողով։ Ինչու՞ էր դրա էությունը։ Դա պետք է հավաքագրեր մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ վկայություններ։ Այդ խախտումները կատարած անձանց ցուցակը, որտեղ հիմա որ Տիկին Մելքոնյանը ասեց, ես մի գործ հիշեցի, մեր գործերից մեկը, խոշտանգման Ցվիրյանովի գործներ, որով ես ասում եմ, գործող դատավորը, պարոն Մկրտչյանը, ուրեմն խոշտանգման գործով քննիչի որոշումը, որ որոշել է հանցակավ չկա, բողոքարկում ենք դատանով, գիտեք դա բողոքը չի բավարարում, հայտնելով որ ոստիկաններն էլ ունեն անմեղության կանխավարկած, այսինքն չի բացահայտվել ով է կատարել, չնացանները կար ու խոշտանգման գործով արդյունավետ քննության պոզիտիվ պարտականության հետ, հիմա այդ գործը չգնաց դատարան, որտեղ Ցվիրյանովը ինչ որ մի բայց հեռացավ, ես կոնկրետ եմ հիշացնում, այսինքն չգնաց եվրոպական դատան, բայց խոշտանգման նույն գործով խախտում է կատարել դատավորի կողմից, եւ այդ դատավորը նշանակվել է, կարծեմ, օպերատիվ հետախուզական միջոցառումներ թույլատրող դատավորներից մեկը, չէ՞։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասեմ, որ երբ որ մենք խոսում ենք վեթինգի մասին, դա արցումային արդարադրություն, այսինքն ավտորիտար կամ հետ կոնֆլիկտային, հա, վիճակներում, դե մերը ավելի շատ բանը հետ ավտորիտար։ Անցումային արդարադրության գործիքներից մեկն է, որը դու մեկուսի մյուս գործիքների չես կարող, որտեղ փաստահավաք, եթե արդեն եղած լիներ, տվյալները հավաքագրած լիներ, այդ բարևարկության ցանկի մեջ մենք արդեն կունենայինք այդ ամբողջ, ուրեմն, մաքրված այն բանը, եւ դա կլիներ ոստիկանությանն էլ, դատավորներն էլ, դատախազներն էլ, քննիչներին էլ, հա, եւ նաեւ զինված ուժերի հրամանատարն էլ, եւ այդ ցուցակով կասենք, այս այա, այս մարդիկ, որտեղ տեսեք, հղումանել միայն եվրոպական դատարանին այն դեպքում, երբ որ մարդիկ չեն դիմում տարբեր պատճառներով կամ չվստահելով կամ չգիտեմ, դա նշանակում է պատկերի շատ փոքր մասը, հասկանու՞մ եք, այսինքն մենք երևույթը մենք ցավոք սրտի այդ պետության զավթում, որ մենք անվանում ենք սրահի հիման վրա ենք, այս պետության զավթման այդ
նպաստող գործոնները վերացած չեն։ Սա է ամենամեծ մտահոգությունը։ Այսինքն, որքան էլ դուք ասեք ԲԴԽ-ի, ասում եք, հնարավորությունները, լիազորությունները, լծակները շատ չեն, այնուամենայնիվ մեծապես առնչություն ունեք ոլորտին, խնդրեմ արձագանքեք։ Նախ ցանկանայի Տիկին Մելքոնյանի բարձրացրած հարցերի վերաբերյալ արձագանքել, մատնանշվեց կարգապահական վարույթ կոնկրետ անձի հետ կապված դատավորի, որը ինչ-ինչ պատճառներով արդեն իսկ բարձրաձայնված չհասավ որևէ հանգուցալուծման, այսինքն եզրափակիչ փուլին չհասանք, խնդիրը բացառապես խորհրդում քվորման հետ կապված հարցերն էին եւ նաեւ համապատասխան միջնորդության հիման վրա հետաձգման այդ մեխանիզմը, որը իրագործվեց եւ նաեւ դատավորի իրավունքը, այո, եւ դատավորի իրավունքը պահնա իր մասնակցությունը նիստին ապահովելու առաջնահերթ էր ավելի։ Հետևաբար այդ վարույթը այդպես չհասավ իր հանգուցալուծմանը։ Դրա մասին բայց այդ դատավորը փաստորեն ես վերջի հրապարակներով ես նայեցի, այն ժամանակ հիվանդության պատճառով չէր մասնակցել ԲԴԽ-ին, իսկ նա դատական նիստի է եղել։ Զարմանալիորեն ասում եմ, ես նման տեղեկատվություն չունեմ պարզապես։ Ուղղակի ես ասեմ, եթե արժե ստուգել։ Ինչ վերաբերում է հետագայում պարոն Մարտիրոսյանի նախագահ նշանակվելու հետ կապված, բարձրագույն դատական խորհուրդի դատարանի նախագահի նշանակման գործընթացում հաշվի առնում կազմակերպչական հմտությունները, որոշակի, որոնք պահանջում են դատարանի նախագահից դատավորների վերաբերյալ որոշակի վարչական նաև լծակների առկայություն, հետևաբար ես չեմ կարող համաձայնել Տիկին Մելքոնյանի հետ, որ այդ երկու գործընթացները ինչ-որ առնչություն ունեին իր միմյանց հետ, միգուցե հասարակական սեկտորի մոտ նման տպավորություն է ստեղծվել, հնարավոր է նաև այսպես ասած ինչ-որ այդպիսի առերևույթ համընկնում ժամանակագրական առումով տեղի ունեցել, սակայն դատարանի նախագահի ընտրությունը դա բնականոն գործընթաց է, որը որ իրականացվում է օրենքով սահմանված չափանիշներին համապատասխանող թեկնածուներից։ Այսպես ասեմ, անգամ դատարանի նախագահները իրենք հրաժարման մեխանիզմ էլ չունեն չընտրվելու դատարանի նախագահ, այսինքն դա ընդհանրապես գործընթաց է բնականոն, որը իրականացնում է խորհուրդը։ Ինչ վերաբերում է հակակոռուպցիոն դատարանի ցուցակում ընդգրկված լինել, կապել նրա կարգապահական տուժ չունենալու հանգամանքի հետ, ես միանշանակ կարող եմ ասել, որ այդ գործընթացը հակակոռուպցիոն դատարանի թեկնածուների դատավորի թեկնածուների ցուցակում ընդգրկելու արդեն իսկ ավարտված էր, այսինքն այդ փուլում, երբ որ փաստաթղթերը ներկայացվել էին, կարգապահական տուժ չունենալու հանգամանքը արդեն իսկ բավարար էր ընդգրկվելու թեկնածուների ցուցակում, եւ այդ հանգամանքը նշանակման հետ կապ չուներ։ Չէ, Տիկին Մելքոնյան, եկեք տարանջատենք, քանի որ անգամ եթե պարոն Մարտիրոսյանը նշանակվեր դատավոր, կարգապահական տուժ ունենալու հանգամանքը չէր խոչընդոտելու նրան դատավոր նշանակվելու, որովհետեւ փաստաթղթերի ընդունման փուլում արդեն իսկ նա այդ խոչընդոտը չուներ, այսպես ասեմ։ Երևի թե այսքանը, եթե ինչ որ հարցեր կան, սիրով պատասխանեմ։ 5 տարի հնչեցվեց, 10 տարի, ինչքան է պետք դատական համակարգը հնարավորինս արդար դարձնելու, մաքրելու ոչ արդար եւ անկախ դատավորներից։ Ինչքան է պետք, ինչ քննարկումներ կան, ի վերջո ինչ եզրահանգման եք եկել, եթե չեք ուզում շատ ցավոտ ինչ որ լուծումների գնալ։ Տեսեք, վերջնական լուծման համար ես չեմ կարող կոնկրետ ժամկետ մատնանշել, բայց առնվազն այն, որ գալիք տարի արդեն պետք է արդյունքը տեսանելի լինի, ինձ թվում է այդ փաստը անհերքելի է, ու հնդածս պետք է եւս գործողություններ իրականացվեն, այսինքն դատական համակարգի մաքրման ու այսպես ասած ինքնազտման process-ը ինքը միշտ պետք է շարունակական լինի, որովհետեւ մենք ոչ մի պահի էլ չենք կարող երաշխավորել, որ այսօր ունենք MPC դատական համակարգ, օրինակ, որ 100%-ով ոչ մեկ ցույց տա իրենք աշակ վերցնել, դա որպես օրինակ կամ այլ բարևարկության այլ տարերի տեսանկյունից կունենանք ամբողջովին բարևարք դատավորներ կամ MPC դատավորներ, որոնց ակտերի հիման վրա եվրոպական դատանը խախտումներ չի արձանագրի։ Ուղղակի որ անդադ նույն գործի մասին էլ խոսվեց, այդ մասով մի նկատառում եմ անեմ, այսինքն այդ ժամանակահատվածը, որ նույն մնացական Մարտիրոսյանի վերաբերյալ գործը քննվել է, իր առումով բացառիկ ժամանակահատված է եղել նույն քվորման արկայության տեսանկյունից, ու դա միակ գործը չի եղել, որ այդ ընթացքում կարող է մի քանի ամիս տարբերությամբ, բայց որ կրկին քվորման բացակայության պատճառով առանց քննության է թողնվել բարձրագույն դատական խորհրդի կողմից։
էլի գործ ա եղել, որ նույնպես քվորման ոչ, էլի գործ ա եղել, կա կոնկրետ ոչ, ոչ, ոչ։ Մենք հետևում ենք բոլոր գործերը։ Վահագն Թորոսյանի վերաբերյալ գործը հետևել եք։ Չեմ հիշում։ Չեք հետևել, երևի դրա համար չեք հիշում կոնկրետ Հայկական Մարտիրոսյանին։ Կոնկրետ այլ դատավորերում 65 տարին լրացավ, նույն ընթացքներ։ Կոնկրետ նույն Վահագն Թորոսյանի վերաբերյալ գործը առանց քննության ա թողնվել բարձրագույն դատական խորհրդի կողմից։ Դա ուրեմն այլ ժամկետում ա եղել։ Կարող է մեկ ամիս տարբերությամբ, բայց այդ նույն ժամանակատվածն ա եղել, որ ԲԴԽ-ի կազմը դեռևս համալրված չէր։ Ֆուտալ կամ ուշալել, բայց այդ ընթացքում եղել է դրանից հետո ա եղել, եթե չեմ սխալվում։ Ու այսինքն միակ գործը չի եղել դա, որ ընդհանուր ֆունդամենտալ պրոբլեմա ա եղել, որ ամբողջությամբ համալրված չի եղել, բացի այդ էլ նույն դատավորի կողմից էլ ներկայացուցիչի կողմից իր բազմաթիվ միջնորդությունները ներկայացվել նիստերը հետաձգելու հետո, մի բան էլ ասեմ սրա հետ կապված, տեսեք, ինքը օրենքը բավականին սեղմ ժամկետ ա նախատեսում եղած։ Այո, մենք առաջարկել ենք, որ դա համեմատածքի։ Երբ պրոցեսը մի փոքր արագ ա լինում, այսինքն նույն Արտակ Բարսեղյանի, եթե չեմ սխալվում, վերաբերյալ գործը Եվրոպական դատանում, Եվրոպական դատային դատական ակտի համարա, մի խոսքով այնտեղ նույնպես որ դատավորը առողջական վիճակի հետ կապված խնդիրներն են, բայց որ հնարավորինս կարճ ժամկետով երկարաձգվեց եւ դատավորին հնարավորություն տրվեց ներկայանալու, այսինքն հաշվի առնելով նաեւ նախկին փորձը բարձրագույն դատական խորհրդի, որ երկարաձգելու հետևանքով խնդիր էր առաջացել գործը քննելու, այս առումով նույնպես դժգոհություն առաջացավ, թե ինչու է շուտ նշանակում նիստը չեն թողում դատավորը, որը վատառող չէ, ստիպում են նրան դժգոհություն մամուլում, բազմաթիվ դժգոհություններ են եղել, թե չեն թողում դատավորին, այսպես ասած, ստիպում են, որ ինքը ներկայացուցչի միջոցով ներկայացնի իր գործը, անձամբ չի գալի, այսինքն երկու կողմից էլ, երկու դեպքում էլ մենք խնդրի ենք առերեսվում ու այս դեպքում բարձրագույն դատական խորհուրդն էլ փորձում է միջանկյալ, հա, գոնե արդյունավետ լուծում գտնել։ Այս առումով այսքանը մեկ էլ ընթացքում նշվեց կադրերի ներգրավման հետ կապված, հա, այո, ես կարծում եմ մենք գայթակղի չի ոլոր, կամ այն դեպքում, երբ որ շուտով 1 միլիոն դրամ աշխատավարձ, ես կարծում եմ հենց այդ փոփոխություններն են, որ գայթակղի չեն դարձնում ու մենք կարող ենք նույն ես անձապ իմ անձնական կապերով կամ կարող ենք ինչ-որ ուսումնասիրություն անել, նույն պետական համակարգում բավականին հոսք լինում է այդ ուղությամբ, մասնավորից են լիք շատ մասնագետներ գալիս, բայց առաջնային գործոնը դա վարձատրությունն է իհարկե, մասնավոր աշխատանքը անձը պետք է թողի գա պետական, առաջերտին եթե լավ վարձատրություն լինի ու հենց աշխատավարձի բաժնի 1 միլիոնը բավարար է դրա համար, բավարար չի։ Դե տեսեք, դա շատ սուբյեկտիվ մոտեցումն է, կոնկրետ անձի համար կարող է մասնագետ լինի, որի համար դա բավարար չի, բայց կարծում եմ ընդհանուր բարեփոխման տեսանկյունից կադրերի ներգրավելու համար շատ բավարար է, մի բան էլ ավելին է։ Ուղղակի մենք մի բան էլ պետք է ընդունենք ի վերջո, որ մեր երկիրը թե տարածքով, թե ռեսուրսներով փոքր երկիր է ու շատ դեպքերում հնարավոր է, որ մենք ունենանք հա ինչ-որ նախկին կուսակցական կամ ինչ-որ մեկի բարեկամ, որը ուղղակի եթե մենք նրանց էլ ֆիլտրենք, հա, չթողենք, որ իրանք էլ ինչ-որ միտեր դատա, կադր չի մնա։ Կադր մասնագետ շատ դեպքերում մենք մասնագետների լուրջ խնդիր ենք ունենում ու ինչպես բարձրագույն դատական խորհրդի ներկայացուցիչն էլ նշեց, այո, շատ դեպքերում մասնագետների պակաս կա ու կարծում եմ այս բարեփոխումների շրջանակներում նաև այդ խնդիրը ընդհանրապես կլուծվի, որ մասնագետները շատ կարճ, որտեվ վերջի հնարավորությունը եւ ամփոփիչ։ Ես մի կարևոր երևույթ, հա, արձանագրենք, շատ հետաքրքիր է։ Այն ժամանակ, երբ որ աշխատավարձները ցածր էին անհամեմատ, դատավոր դարձող կամ ցանկացողներ շատ մեծ էին։ Հա, բակաշակ էին։ Չէ, մի րոպե, ներողություն։ Շատ կարևոր բան եմ ասում։ Հիմա, երբ որ աշխատավարձը բացա, քիչ է։ Սա շատ կարևոր երևույթ է, որ մթնոլորտի տեսակետից, հա, ներողություն դեպքեր կան, վերջերս նանկության դատավարազատ։ Մթնոլորտի մասին եմ ես ասում, հա։ Սա ցուցանիշ է։ Երբ որ աշխատավարձը ցածր էր, շատ ավելի մեծ ձգտողներ կային, աշխատավարձը բարձր է, ձգտողները քիչ են, ներողություն։ Ինչու՞։ Ինչի՞ մար, որովհետև վստահ էին, որ այդ կաշառքը պետք է լինի, մենք վստահ չեն, հիմա պետք է թռցնեն։ Այս միտումնա կամ էլ հնարավորա նույնիսկ չեղնի, բայց սա հարց։ Այն ժամանակ, երբ որ գլխապատար գնում էին, այս գլխապատար գնացողների,
ոչ թե 17 թվի։ Բայց մետ ունեցված կարելի է չէ նայել։ Ես հիշեցի մի հատ այլ դեպք դիվս։ Շատ դա մասին հրապարակվել է։ Ես հետո հրապարակումից իմացա որտեղ ես պետք է իմանայի։ Վանաձորի քաղաքապետը Մասպետանի շենքի երկու մասը քաղաքի կենտրոնական մասը սեփականաշունի այդ տղային, որը դատավոր է վարչական դատարան։ Հիմա մարդը ստացել է որպես սեփականություն պրտում ընդվորում բանը, ոնց որ թե ծննդի նվեր, հա։ Հիմա այս հարցը որևիցե կեր քննության առարկա չի դառնում, որտեղ դու համաձայնվել ես ընդվորում ուղակի ոչ թե մրցույթով եւ այլն, այլ սեփականություն ստանաս, այսպես մի տարածք, որը ուղղակի անպատկերացնելի է, որևէ քննության չի ենթարկվում, ճիշտ է, որտեղ դա բարեվարկության կոնտեքստում չի տեղավորվում, ոնց կարելի է դու նման ոնց որ հիմա եթադրենք մեկը ինձ նվեր տա, ասենք թե քրեական հեղինակությունից որևից է մեկը կամ ինչ որ մեկը, հա, եւ ես չունենամ բացատրություն, թե ենթադրենք այդքան մեծ գումարի չափով կամ բան այդ նվերը ոնց է եղել, հասկանու՞մ ես, ինչի մասին է խոսքը, այսինքն սա ի՞նչ է խոսում, որ հղում անել ընթացակարգերին ժամկետի առումով կամ եւ այլն, դա տեղին չի, որտեղ ինքը բովանդակային նշանակության հարցերը ընթացակարգերով կոտրել, դա ոնց որ հիշեցնում է ինձ Գարբաչովի բանը, հենց որ մի հատ խնդիր չէին ուզում, սազդազիմ կոմիսիա կներեք ռուսերին արդեն, ստեցենք հանձնաժողով, հանձնաժողովն է ստեղծում, ու մռանում են ընդհանրապես այդ հանձնաժողովը ինչ պետք է, ընթացակարգերը պետք է բովանդակային խնդիրը լուծելու ուղված լինեն, հա, սա լուրջ խնդիր է եւ դա պետքա կարգավորի, հա, ոնց որ հիմա ասենք թե բանը բդխի կատարելագործման հետ կապված այն որոշակի մեխանիզմ չէ դրված, որ բդխի որոշումը բողոքարկման ինչ որ բան լինի, պետքա մտածել այդ ձեւի մեխանիզմների մասին ի վերջո։ Շնորհակալություն, շատ ճանաչում, ներողություն կներեք Տիկին Մելքոնյան ջան, մեկ էլ մի բան, ժողովուրդ հենց որ անդադար հղում են կատարում եվրոպական դատարանին, կներեք ոստիկանության, որտեղ վեթինգը վերաբերվում է, չի ասեցինք ոստիկանության, ոստիկանության կողմից մարդու իրավունքների ոչ բոլոր խախտումներն են դատարանում կամ եվրոպական դատարան հասել կամ դատախազության կամ զինվաճուժերի, հասկանու՞մ եք, այսինքն մենք այստեղ խնդիր ունենք ոչ թե միայն հղում կատարել եվրոպական դատարան, այլ խախտումների մեջ այդ խախտումները ասացները արձանագրված խախտումների մասնակիցներից ազատվելու, հասկանու՞մ եք, ինչքանով է հատվածային, երբ որ հույսներս դնում ենք, ասում ենք դե եվրոպական դատարան եթե կա, ուրեմն ամենա բաննա, հիմնավորնա, չէ, հիմնավորը մարդկանց վկայություններն են եւ դրանց գործով չարացված քրեական գործերը, այդ խախտումների մասին որտեղ խախտում կատարողները մեկի նկատմամբ չեն է խախտում կատարել, համակարգը գիտենք, այսա ես ուզում եմ որպեսզի մենք մի քիչ վեթինգի շրջանակը ընդլայնենք եւ չպայմանավորենք միայն եվրոպական դատարանի որոշումները, կներեք Տիկին Մելքոնյան, շնորհակալություն, շատ չանրադառնամ, բայց մենք ունեցել ենք գործեր, երբ որ առանց դատավորի մասնակցության այն դեպքում, երբ որ փաստաբանի կողմից եղել է միջնորդություն իստը հետաձգելու, անցկացվել են միստ առանց կողմի եւ լիազորությունները դադարեցվել են դատավորի, այսինքն ցանկության դեպքում շատ կարեւոր է իհարկե դատավորի մասնակցությունը, բայց նման պրակտիկա էլ ենք ունեցել բարձրագույն դատական խորհրդի կողմից, հետեւաբար այս բոլոր պրոցեդուրաները մենք բավականին մեծ առաջարկների փաթեթ ենք ներկայացրել եւ հակակոռուպցիոն ռազմավարության համատեքստում եւ դատաիրավական բարեփոխումների եւ այս բոլոր հարցերը, որոնք այո պրոբլեմատիկ են, դատավորի տեսանկյունից պրոբլեմատիկ է, մարդու իրավունքների տեսանկյունից պրոբլեմատիկ է, առնվազն արդարացիության համատեքստում, հետևաբար ասել, որ 3 ամսվա դեպքում չենք տեղավորվել, որովհետև քվորում չունեինք, բայց նաև բացառիկ հանգամանք չենք դիտարկել, այն բացառիկ դեպք, սա բացառիկ դեպքերից ամենաբացառիկն է, երբ որ պետք էր հիմքը ճիշտ բերվեր եւ այդ հիմքով էլ երկարացվեր։ Շատ մյուս հարցերին չանրադառնամ, ապարտում ենք, չէ՞, քանի որ այո, ես կարծում եմ, որ միայն աշխատավարձը չի, որ դատավորների համար, անձի համար կարևոր է որևէ պաշտոնի գնալը, լավ, այո, դա կարևոր է եւ քաղաքացիական հասարակությունը բավականին ջատագովել է, որպեսզի հատկապես առաջին այցանի դատավորների աշխատավարձը բարձրացվի, հաշվի առնելով նրանց գերծանրաբեռնվածությունը, բոլոր այդ գործերը անցնում են իրենց գրչի տակով, միջև բողոքարկվում են եւ առնվազն անարդար էինք մենք համարել հենց այն, որ դատաիրավական բարեփոխումներով վերին ազյանի դատավորների ներ բարձրացվում, հիմա սա բավականին լուրջ քայլ է, անհրաժեշտ է նաեւ ավելի հստակեցնել աշխատավարձերը, այլ ոչ միայն հավելավճարներով սա կազմակերպել, շատ դրա մասին չասեմ, բայց մտնոլորտն է կարևոր, իհարկե առհասարակ դատարանի, դատավորի պաշտոնի հեղինակությունը հասարակությունում, իհարկե
հենց դատավորները պետք է նաև աշխատեն իրենց պաշտոնի հեղինակությունը բարձրացնելու վրա, իրենց արդարացի իրավ մարդու իրավունքների հիման վրա կայացված որոշումներով։ Սա էական է, հենց արդարությունը ստեղծում են նաև դատավորները, որոնք իրենց հեղինակությամբ պետք է դա անեն։ Եվ իհարկե հանրային վստահելիությունը պետք է բարձրանա, այստեղ շատ կարևոր է եւ իրենց դերը, եւ բոլորի դերը, այսինքն եթե դու ամեն օր ասես, որ դատական համակարգը պիտակավորենք եւ այլն, սա չի լուծվի, բայց մեր ցանկությունը ունենալ այդպիսի դատական համակարգ։ Վերջին միտքս էլ ասեմ, ես ընդունում եմ, որ մենք ունենք շատ լավ դատավորներ իրականում, որոնք իսկապես իրենց առաքելությունն են իրականացնում, բայց այն դատավորները, որոնք ստվերում են դատական համակարգը, նաև ընդհանուր պատկերի մեջ ավելի տեսանելի են լինում, քան այն լավագույնները, որոնք անխոնջ աշխատում են եւ իսկապես արդարացություն ունեն։ Տիկին Թումասյան, կարճ խնդրում եմ ամփոփեք, ուր են տանում իշխանությունների ձեր կատարած քայլերը, ինչ եք խոստանում ձեր կատարած քայլերով հասարակությանը։ Ինչպեսի դատական համակարգ։ Խոստումներ տալուց սերտ կմնամ, անկեղծ ասած ես այդ սուբյեկտը չեմ, բայց կարող եմ փոխանցել բարձրագույն դատական խորհրդի կամքը ամեն դեպքում այս ուղղությամբ, որ խորհրդի անդամները խորհրդի նախագահի ղեկավարությամբ անում են ամեն ինչ իրենց լիազորությունների շրջանակում, ինչպես նաև համագործակցելով իրենց լիազորությունների շրջանակում այլ պետական մարմինների հետ, մասնավորապես օրենսդրական նախաձեռնությունների հետ կապված բազմաթիվ առաջարկներ են արվել բարձրագույն դատական խորհրդի կողմից, որոնց մի մասը հաջողությամբ անցել են, այսինքն ազգային ժողովի կողմից օրենքի ձև են ստացել եւ ներկայումս արդեն մենք կիրառում ենք այդ փոփոխությունները։ Բազմաթիվ նախաձեռնություններ դեռևս մշակման փուլում են եւ ակտիվորեն աշխատում է խորհրդը այդ ուղությամբ։ Ես հավատում եմ եւ ուզում եմ, որ բոլորս մենք հույսով լցվենք, որ անպայման մենք մոտ ապագայում, եթե ոչ շատ ուշ, մոտ ապագայում կունենանք այն արդյունքը, որին կամ գոնե կմոտենանք այն արդյունքին, որը կանխորոշվել է։ Շնորհակալություն։ Վերջին իրադարձություններով պայմանավորվել։ Պարոն Սուջանը խոստանում է, որ հենց եկող տարի մենք ունենալու ենք բավականին լավ արդյունք, խնդրեմ շարունակեք ձեր միտքը։ Բավականին տեսանելի արդյունք, այո, եթե խոստումները պետք են լինեն, հա։ Չէ, պլանավորածի հարցը այստեղ չի, ուղղակի ինչպես արդեն նշեցի, ինչպես նախարներ նշել, որ այս ուղությամբ մեծ անելիքներ են կատարվել ու ինքը աստիճանաբար են այդ անելիքները կատարվել ու հենց մյուս տարի միանշանակ արդեն տեսանելի են լինելու արդյունքները, բայց ես կարծում եմ, ինչքան էլ խոսենք, հիմա էլ շատ արդյունքներ տեսանելի են, այսինքն եթե համատենք նույն 2018 թվականի հետ, այն վիճակը չէր, որ կա այն ժամանակ, ու ընդհանրապես բարեփոխվում է, ու բնականաբար տարեստարի էլ ավելի լավ մակարդակ ենք ունենալու արդարադատության, ու դրան նպաստելու են թե օրենսդրական բարեփոխումները, թե բեռնաթափումը դատարանների եւ թե բարեվարկության ստուգման մեխանիզմների բարելավումը։ Մի բան ասեմ։ Վերջի խոսքը։ Հա, վերջի խոսքը։ Եկեք մի սկզբունք ընդունենք։ Հաջողության գրավականը, գրավականների ծերության կյունաքարայինը հաշվետու եւ թափանցիկ գործելակերպը։ Հանրության համար ինչքան հաշվետվողականությունը, թափանցիկությունը, որ Տիկին Մելքոնյանը նշեց, օրինակ այդ եզակացությունների, հա, կամ որոշումների վերաբերյալ հանրության ինչքան իրազեկում է եւ տրվում է հիմնավորված որոշում, սա իմիջիայլոց ընդհանուր հիվանդություն է, հա, կադրային նշանակումների առաջխաղացումների, այնքան հանրությունը պատկերացում է ունենում, ոչ թե սկսում է եզրակացություններ անել ու ենթադրություններ, այլ հիմնվում է կոնկրետ հիմնավորումների վրա, որը պետք է տրվի եւ համոզիչ լինի տրվի, որի հիմնան վրա արդեն մենք ունենում ենք վստահություն, որովհետեւ առանց նման օբյեկտիվ ինֆորմացիայի, այսինքն տեղեկատվության սահմանափակ տիրույթում, գիտեք, սուրբ տեղը թափուր չի մնում, ինչով ասես, լսում է եւ դրա պատասխանը պետք է նույնպես տրվի, այսինքն թափանցիկություն, հաշվետվողականություն եւ մասնակցայնություն իհարկե։ Առանց սրա որևէ երաշխիք ես ձեզ վստահեցնում չի լինելու։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր եթերում բանավեճն էր եւ բանավիճում էինք հիմնականում դատական համակարգում եւ դատավորների շրջանում եղած խնդիրների մասին։ Ստեղծություն։